Միջազգային կարգի գրոսմայստեր խսում սպորտի վաստակավոր վարպետ շախմատի տեսաբան վերլուծաբան շախմատային Մոսկվա ամսագրի խմբագիր 64 շաբաթաթերթի գլխավոր խմբագիր փիլիսոփայական գիտությունների թեկնածու։ Սրանով միայն չի սահմանափակվում երկաթե Տիգրանի ձեռքբերումների ու նվաճումների հարուստուղին։ Տիգրան Պետրոսյանը առաջիններով աշխարհին ապացուցեց, որ հայ առաջատարի դիրքերում է նաև շախմատի ասպարեզում։ Տիգրան Պետրոսյանի պահպանողական զգույշ ու պաշտպանողական խաղաոճը շախմատի դպրոցը բոլորի համար։ Նրա ավանդը շախմատի աշխարհում մեծ էր ու հենց դրա համար յուրաքանչյուր տարի կազմակերպվող ամառային որակավորման մրցաշարը հենց Տիգրան Պետրոսյանի անունն է կրում։ Ներուրած Տիգրան Պետրոսյանին, որ սկսվել է Գրանպրի մեծ մրցաշար Դիլիջանում մասնակցությամբ աշխարհի լավագույն կին շախմատիստների, այս ամենից ձեռնպաչում չի մնացել նաև մեր մարզը, այսօրվա այս մրցաշարը, վարկանիշային մրցաշարը նույնպես նվիրված է Տիգրան Պետրոսյանի ծննդյան օրվան։ Եվ լիահուս եմ, որ մեր մարզում, ինչու՞ չէ, նաև հանրապետությունում կլինեն շախմատիստներ, որոնք ոչ միայն կնմանվեն Տիգրան Պետրոսյանին, այլ թող տա Աստված ավելի բարձր արդյունքներ ցույց տան։ Շախմատային խաղի կանոնները դուք արդեն շատ հստակ պետք որ իմանաք, բայց պարզվում է որոշ բաներ ձեր մեջ թերություններ կա, կանոններ կա, որ լավ չեք պատկերացնում։ 277 սանը մասնակցել մրցաշարում տարիների փորձն է ցույց տալիս շիրակցի շախմատիստները, գնալով հմտանում են այդ սպորտաձևի մեջ եւ առաջատար դիրքեր գրավում։ Մեր մարզի երեխաները այս տարի հայտնի է արդեն նշվել է նաև Հայաստանի շախմատի ֆեդերացիայի պատասխանատուների կողմից, որ մարզերի մեջ լավագույնն են, բայց կարծում եմ տոկոսային հարաբերությամբ Երևանի համեմատել բավականին լավ արդյունք է, որովհետև ամբողջ մրցանակների Հայաստանի առաջնության, պատանեկան առաջնության հնարավոր մրցանակների 20%-ը 20% բաժին է եկել է մեր մարս։ Բացի գլխավոր մրցանակներից շախմատի դպրոցի սաները նաև պատվոգրերի արժանացան խոստանալով հաջորդ տարիներին առավել փայլուն խաղերով հանդես գալ։ Շախմատի դպրոցը սակայն ունի խնդիրներ։ Բավարար գույքի բացակայությունը խոչընդոտ է մրցումներում բարձր միավորներ վաստակելու համար, վստահեցնում են պատասխանատուները։ Գույքը չի բավարարում։ Փաստորեն այս ընթացքում մենք աշխատաժամանակն էինք երկարացրել, որովհետև շատ խմբեր էր դրված և պարապմունքներ չէին կարողանում անցկացնել, որովհետև ոչ բոլոր երեխաներն էին խաղում, կային լրիվ սկսնակ երեխաներ և շատ բարձր որակավորում ունեցող երեխաներ, որոնք մրցաշարին չեն մասնակցել, դասարանների գույքը տեղափոխել էինք Դալիճ և դասարաններում պարապմունք անել հնարավոր չէ։ Շիրակի մարզպետ պարոն Ֆելիքս Սոլակյանը ձեռնամուխ է եղել արդեն, որպեսզի նոր ուսումնական տարվանից նորից մեր հանրակրթական ուսումնական հաստատությունները ստանան համապատասխան քանակությամբ մարզագույք, կաբաթ շախմատի, խոսքը գնում է շախմատի խաղաքարեր, շախմատի տախտակներ, նաև ժամացույցներ։ Խոսքը շատացել է բարձակարգ մարզիչների պակաս։ Գույքի ձեռքբերման ու նոր մասնագետների վերապատրաստման ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են, մնում է, որ շախմատի դպրոցի սաները զինվեն համբերությամբ ու լցվեն աշխատասիրությամբ, որ հնարավորություն ունենան ուժերը փորձելու նաև երկրի սահմաններից դուրս։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։